Սիրելի հայրենակիցներ, ուրեմն իմ ելույթը բաղկացած կլինի երկու մասից, մեկը կվերաբերվի 26 թվականի տուրքերի վճարներին, մյուսն էլ փորձեմ պատասխանել ավագանու անդամներին, ովքեր որտեղից ելույթներ էին ունենում։ Ուրեմն, պարոն Բարխուդարյան, երբ որ տեղից կանգնում եք, գոռալով ասում եք՝ «Եկեք դուս ասեմ», ու էլի հետ նստում եք ձեր տեղը, այդ ձեր ասածն ու արածը իրար հետ ոնց որ չի բռնում, էլի։ Երբ որ տենց եք ասում, ձեր ասածով էլ փորձեք մինչև վերջ անել։ Ինչը վերաբերում է ուրեմն Հանրային ձայնին, հա, Արտակ Գալստյանին, ասում է՝ դեմ քվեարկեք, մի բոյկոտեք։ Եթե նույնն է, ու մենք փաստացի այս պահին չունենք հնարավորություն դեմ քվեարկելով երևանցիների համար ինչ-որ լավ բան անել, բայց կարող ենք նույն բանը լավ բան անել երևանցիների համար բոյկոտելով։ Այդ դեպքում ինչու բոյկոտելով չանենք, ու դուք չեք բոյկոտում, մատնանշում եք, որ մարդը հիվանդանոցում է, չի եկել, դուք էլ տաքությունով եք եկել։ Դե մարդը հիվանդանոցում թոքաբորբով պառկած է, ոնց գա, ինչ դնեն, բան, կալյասկեքի վրա, այսպես ասած, բերեն ավագանու նիստ, ինչա թե ձեր ցանկությունը պետքա բավարարվի, հա, դե ճիշտ տրամաբանություն է, կամ որ դուք ձերբակալված էիք, մենք էլի նույն տրամաբանությամբ եւ ջանասիրությամբ փորձում ենք բոյկոտել նիստերը, որպեսզի երևանցիների համար լինի լավ։ Ու խոսքը չի վերաբերվում բոլոր նիստերին, խոսքը վերաբերվում է թանկացումներին եւ այն նախագծերին, որոնք վնաս են պատճառում երևանցիներին, որոնք մտնում են երևանցիների ջեբը, գրպանը։ Տրամաբանությունը ես ձեր, այդ որ ասում եք քվեարկենք դեմ, բայց բյուջեն անցնի։ Ոչ, եթե վճարներն ու տուրքերը քվեարկվեն դեմ, ապա բյուջեն ավտոմատ չի ստացվելու անցկացնել։ Բայց դրանից քաղաքի կառավարումը չի տապալվելու եւ քաղաքը կոլապսի չի ենթարկվելու։ Շարունակելով, Տիգրան Ավինյանին պետք էլ չի պատասխանել, որտեվ շրիշակից ցածր այդ բառապաշարին կարծում եմ չարժե այսպես, հա, ելույթով, հանրային տարբերակով անդրադառնալ, տեղից արձագանքեցինք ինչքան հնարավոր էր։ Հիմա վճարների մասով։ Սիրելի երևանցիներ, ինչ է ստացվում, որ ԿՊ խմբակցությունը քաղաքապետարանի համենայն դեպս այս պահին դուրս է եկել դատարանների դեմ։ Մայր Հայաստանը, ինչպես գիտեք, կարմիր գրծերի գործով ոչ մեկ անգամ, երկու, երեք, չորս անգամներ դատարաններում հաղթել է։ Դատարանը որոշել է, որ այդ նախագիծը ապօրինի է։ Բայց նրանք էլի նույն համառությամբ փորձում են ինչ անել, նորից թանկ տարբերակով բերում են։ Ու երբ որ հարցնում եք, բացատրեք տրամաբանությունը, եթե դատարանն էլ է ասում, որ օրինաչափ չէ, ինչի համար եք դուք նորից էլի նույն տարբերակով բերում։ Տրամաբանությունը ուղղակի անհասկանալի է։ Սարքել եք անցած տարվանից դեռ պաշտպանության վճարները քառակուսի մետրով։ Ասում ենք, բայց դուք գիտեք, չէ, որ մարդն է գեներացնում աղբը, ասում եք, այո, գիտենք, բայց քառակուսի մետրով ենք անում, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ գումարները հավաքագրել։ Մենք գիտենք, որ այսօր կան բնակարաններ կամ տներ, որտեղ որ ապրում են բազմաթիվ մարդիկ, այսինքն մի տան մեջ, ասենք 70 քառակուսիանոց տան մեջ, կարող է մինչև 10 հոգի ապրեն։ Ես որպեսզի շատ չխորանամ, բոլորդ էլ հասկանում եք ում եւ որ երևույթի մասին եմ խոսում։ Բայց դուք այդ բնակարանից նույն էլի քառակուսի մետրով եք գումարը վերցնելու։ Գոյություն ունեն համատիրություններ Երևան քաղաքում, բայց այդ համատիրությունները չգիտես խի նորմալ չեն աշխատում։ Այդ դուք կարող էիք համատիրություններին ասել, որպեսզի բոլոր բնակարաններում հստակ հաշվառում անցկացնեն, թե ինչքան մարդ է բնակվում, ու շարունակեիք մեկ մարդու հաշվարկով աղբահանության վճարները հավաքագրել։ Խոսում եք տրանսպորտի բարելավումից ու տարաք, խնդրեցիք, գնացիք, որ ազգային ժողով բերեցին, սարքեցին տեղական վճար, որպեսզի մենք էլ չկարողանանք հանրաքվե անցկացնել։ Հիմա բերել եք նորից թարկ տարբերակով ու ասում եք՝ լավ է տրանսպորտը, բարելավել ենք։ Ես ձեզ կարող եմ մի տասնյակից ավել կանգառներ ասել, որոնք որ ես եմ այցելել օրվա տարբեր ժամերի, ու հիմնականում պիկ ժամերին ավտոբուս ուղղակի մարդիկ չեն կարողանում ֆիզիկապես մտնել։ Էլ չենք խոսում, որ դրա համար չեն էլ վճարում։ Սպասում են 2-3 ավտոբուս գալիս է, նոր փորձում են ինչ-որ ձև մտնել։